en büyük havayla bu rice'den çok isterdim. Անունով եւ ոգով եւ ոգու սրբով ամեն իմաստություն հոր Հիսուսն մեզ իմաստություն բարի խորել խոսել գործել առաջիկո ամենայն ժամ չար խորհուրդներից խոսերից գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս ամեն շատ չեմ երկարելու բարի շատ լավա որ մեր սիրելի ինչ ասեմ մարդկեր ասեմ հայրենակից ասեմ շատ սիրելի մարդ կասեմ հարազատներին ձեզ տեսնում եմ անընդհատ մարդիկ ովքեր այս կամ այն պատճառով 1 օր 2 օր հեռու են գտնվում բայց անընդհատ այստեղ են եւ վերադարձել են եւ դա մեծ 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 ներշնչում է ինձ համար երկրորդը ուզում եմ վերստին ողջունել Սփյուռքից մեծ թվով մեր սիրելի հայրենակիցներին։ Իր առաջ Շվեյցարիայից եմ ծանոթացել մարդկանց։ Շվեդիայից անցել անգամ էլ ասեցի։ Էնա մեջտեղը կանգնացել։ Գերմանիայից քիչ առաջ մեր սիրելի հայրենակիցն է եկել։ Ռուսաստանից էլ չեմ ասում, ամեն անկյունից մարդ կա։ Ահա Վասիկ։ Ամեն անկյունից աշխարհի եւ բացի դա, այն բոլոր Հեռախոսա զանգերը կամ հանդիպումները, որ ունենում ենք հեռակա իմաստով, մեկ բանի մասին է խոսում։ Եվ սպասումների մասին, որը չի կարող չարդարացվել, եւ նաեւ այն գնահատականի մասին, որ այս ճանապարհը ճշմարտագույն ճանապարհ է մեզ համար, անկախ նրանից, թե մեզ որքան ինչ ծավալով, ինչ կասեն կամ ինչ չեն ասի։ Քիչ առաջ երբ մեր սիրելի լրագրողները հիմա ես կարճ եմ կապելու որովհետև ուզում եմ մեր պարոն Էդգար Ղազարյանը պիտի ներկայացում անի կարծում եմ իր այսօր առավոտյան եմ տեսել իրեն մի կարևոր թեմայի քննարկումեն ասում եմ էլ գիշերը դու ես առավոտը դու ես կեսօրին դու ես երիկոնը դու ես ինչ ասեմ Էդգարին արդեն քանի տարի է որ ճանաչում եմ, բայց այդ թեման հետո քիչ հետո կասեմ։ Ուրեմն քիչ առաջ մեր լրագողները ասացին, որ ները կամ իշ ներախումբը նեղվելը, ես ասում եմ սատանա եւ ներ։ Բայց եթե խնձորին խնձոր ես ասում, ծիրան չես ասում, դրա սխալը ո՞րն է։ Եվ երկրորդ պատրաստ եմ մասնագիտական, աստվածաբանական, վարդապետական, ոգևոր, միստիկ վերլուծությամբ իրենց ներքորդագիտական իրենց բառերով ներկայացնել, թե ով է մեր դիմաց։ Ոչ թե պարզապես դա մագդիրը կամ պիտակը, այլ գոյաբանորեն ուղակի մարնացած իր ձայնով, իր տեսքով, իր ատլետիկ կազմվածքով, իր ամեն ինչով, բոլոր դետալներով մարմնացած ուղղակի։ Նկարները նայեք, տեսքը նայեք, արտահայտչամիջոցները նայեք, օգտագործված խոսքը նայեք, ատելության քարոզը նայեք, թշնամության տարածումը նայեք, բռնարար, մարդա, այո, կասեմ, ես բառ չեմ զլանա, մարդասպանության միտված ոստիկաններին, քաջալերողին նայեք, ով է դա անում, արյունի ծարավը նայեք։ Եվ ես բոլորը մենք դետալային կներկայացնենք, սուտը նայեք, սուտը, ների որ գործի կա ամենաուժեղը, սուտը, ամենուր սուտը, ասել եմ, կեցվածքում էլ սուտը, հակու կապին էլ սուտը, այդ օկուլտիստական միջոցառումները, որիանց տանը կատարում են, դա, որ մեկը ասեմ ես, էլ այդ տվյալները, ինչպես ասել եմ, որ գալիս եմ ես, սկսած սատանիստների հետ հարաբերությունների գաղտնի, մինչև գուշակ կախարդ, մինչև օկուլտիստական դրսևորումներ, հիշում եք, երևի թե երբ մեր տղաները Արմեն Աշոտյանի գլխավորությամբ, ընդ որում ուզում եմ անդրադառնալ, որ Աշոտյանի կալանքը երկարաձգել են անիրավաբար, անօրենությամբ, արդեն քանի, որքան, երևի տարի եւ ավելի է։ Եվ վերստին ասել եմ, եթե մարդը անցանք է գործել որևէ նյութատեխնիկական անցանք, եթե գործելը
ինչ գործ ունի կալանքի տակ մնալու մարդը, դա պատիժ է, պատիժ, եթե մարդասպանություն չկա, սա չկա, նա չկա, կալանք ինչու է գործածել և բոլորի նկատման բնույնը, և սա դատապարտելի է ուղղակի, իմա իմի ջայլոց եմ սա խոսում, ուղղակի վերստին ուզում եմ մեր քաղ բանտարկյաններին, թե Հայաստանի քաղ բանտարկյաններին, թե Բաքվում գտնվող քաղ բանտարկյաններին, և մեր մտքի և աղոտքի մեջ պահել, և նաև շուտապույտ ազատագրում մաղթել իրենց, վերադառնալ մերքյան, և մեր երկրում պետք է որևէ մեկը իր հայացքների համար դատապարտված չլինի. Այս թեման չեմ ուզում երկարել, բայց դիսիդենտական, մեր ավելի չտայլախոհական շարժման ժամանակ, ուրեմն, երբ արդյոք կալանավորում են սովետական ժամանակ, որևէ մեկի վրա չեք դնում քաղաքական տերմինը, էլ գողության, էլ անձագործության, էլ չգիտեմ, հասարմի բաներ էին, դիտակավորումներ էին տալիս, բայց ոչ երբեք քաղաքական, անցյալ օրը ասում են ինձ, ուրեմն, դե որևէ մեկի վրա չկա քաղաքական, օտար, օտար մարդիկ, օտար, այսպես ասած, դիվանագետ վերլուծով, ասում են, դե չկա քաղաքական, որ մենք դրա մասին խոսենք, էլ չէ լինելու, որ երկրում է որևէ մեկին կալանավորում, ասում են քաղաքական հայացքների համար, ոչ, բնականաբար չէ, հիմա հիշում եք երևի, դեկտեմբեր ամսին էր, երբ մեր հրապարակում այդ Եղևնին էր, տոնածառն էր, և փոքրիկ մոմերով մեր ժողովուրդը, այնտեղ հավաքված ժողովուրդը Աշոտյանի գլխավորությամբ, երբ ուզեցին մեր զոհված տղաների հիշատակի, աղոտքի մարմնացման միջոցով այդ լույսերը բառել, փոքրիկ մոմերը, եթե հիշում եք, վստահ եմ կհիշեք, կա արձանագրված, և հանկարծ այդ ժամանակահատվածում մի օր, կամ նույն օրը, կամ այդ նույն օրը, թե հաջորդ օրը, նույն օրը, մենք տեսանք կառավարության ամառանոցում, նույն մոմերը դրված, կիսամութ վիճակում, ֆուտբոլ դիտելիս, և ընդ որում նաև Արցախի շրջապակման առաջին օրերն էին դրանք, և այդ օկուլտիստական կարգը անելիս, կախարդական, ցույց տալու համար, որ դուք ինչ արժեք ունեք, հիմա այդ լույսերը, մոմերը նահատակության դրել եք, ահա Վասիկ Սահել ես եմ անում, ցույց տալով, որ մեր ուժը չարի, սև ուժը ավելինը, քան ձեր բարիքի և լույսի ուժը, ծայա տեղի ունեցը, և շարքը շատը, մենք անընդհատ ներկայացնելու են, ավելի մանրամասն, ավելի տեսանելի, ավելի հասանելի, ժողովուրդ պետք է հասկանակ դա, պետք է դա շատ կոնկրետ հասկանակ, մեր երկիրը գտնվում է չարի, ների, այո, սատանայի իշխանության ներքո, մարմնավորված տեսքով ուղղակի։ Շոշապելի դարձը, հետ ենք անում, հայրիկ։ Ուրեմն, ես չեմ ուզում անդրադառնալ բանակցունեն ինչը տեղի ունեցել, խատարակության ամենամեծ փաստը այս երկու օրը, այսօր կամ երեկը տեղի ունեցել, վստահ եմ բոլորդ էլ գիտեք, մերժված բանակցուներ կամ զրույց կամ խոսակցուն, բանակցուներ չկա խորքում ոչ մի ձևով, և այն հանգամանքը, որ անընդհատ մենք ասում ենք, ես մարդը, երբ ասում է խաղաղության մասին, ինքը պատերազմ բերելը և բերողնը և շարունակաբար այդ վտանգը ավելի է մեծացնում, իր գոյությամբ չարիքը չի կարող պատերազմի հաճույք չստանալ, սա բնութագիրը, նկարագիրը, և նա բերում է ուղղակի, ուղղակի բերում է պատերազմը, անընդհատ, եթե ինքն է մերժել հանդիպելու Ալիևի հետ, եթե Ալիևն է մերժել հանդիպելու իր հետ, երկու տարբերակով էլ պատերազմ բերողն է այս մարդը, ուրեմն այնքան անկարողը, այնքան ոչ մի բան, այնքան անպատասխանատու, որ ոչ ոք չի ուզում բանի տեղ դնել անգամ, կարող են մի վարկյանում մերժել, ասի գնա, խնդիր չունես դու, գնա, մերժված հեռացի, այսինքն այդ սեղանից դու գործ չունես, կարող ես բարձրանալ սեղանի վրա, ոչ թե սեղանի կողքը լինի, և սա մեր պատկերն է, և այո, ավելիով ու ավելիով եմ ասում ժողովուրդ, մենք գտնվում ենք շատ կարևոր փուլի մեջ, շատ կարևոր, և ես ուրախ եմ, որ ձեր արձագանքն էլ այդպես, այս մեր քայլ առ քայլ պատրաստության փուլի մեջ, քայլ առ քայլ, ամենօրյա
ծանր, բայց կարևոր աշխատանքային փուլի մեջ։ Եվ ուրախ եմ, որ ձեր մտածումներն էլ, պատրաստությունն էլ, ակնկալիքներն էլ, պատրաստականությունն էլ, հայրենիք ունենալու տեսիլքը իրագործելն էլ, այդ բոլորը դուք որևէ վարքյան չեք լքել եւ չլքեք, որովհետեւ այն մտքերը նորից են ասելու, խուժելու են մեր գլուխը, անընդհատ քեզ ասելու են, դե մոռացի, դե բան չեղավ, դե հեռացի, արդեն ասեն ձեզ կալանքի, որ տանում են տղաներին, նույն բանն են ասում, ոչ թե ասում են դե կպաճենք եւ այլն, կամ ասում են մեզ մեր իրավապաշտպաններն են փոխանցել, ասում են դե տեսնում ես բան չի լինում, ինչ գործ ունեք, գնացեք, մի խառնվեք գործեն, դե բան չի լինում, մարդկանց այդպես են տրամադրում, փառք Աստծո, որ մերոնք այդ խապկանքի չեն ենթարկվում, եւ շատ լավը, որ այդպես է, եւ այս միտքը անընդհատ ասելու են մեզ, անընդհատ, անընդհատ տկարացնելու միտումով, բայց չկա, դա մենք պաշտպանված ենք դրանից, եւ հետեւաբար էլի եմ վերսկին եմ կրկնում, մեր քայլերը, յուրականչուր քայլը, կշռված, չափված, ձևված, կազմակերպված առաջ են գնում, առաջիկային կտեսնեք այդ ամբողջ պատկերները, կտեսնեք տարբեր խմբերի ձևավորումները, որոնք այս ընթացքում տեղի են մնում, հասարակական լայն սեկտորների, ոլորտների ներկայությունը, բոլորից սկսած, բոլորից, հիվանդանոց ենք մտնում, մարդիկ այդպես են, դուրս են գալիս խանութ ենք մտնում, մարդիկ այդպես են, որևէ տեղ չկա, որևէ տեղ, եւ խոսքս ուզում եմ ամփոփել, մինչեւ պարոն Ղազարյանի նրավիրելը, շատ եմ խնդրում ձեզ, մեր այս ակտիվ պայքարի մեր տղաներից Հովանեսը Հարությունյան ֆիզիկական ծանր վիճակում է գտնվում, շատ ակտիվ մեր երիտասարդների, շատ ակտիվ պայքարի մեջ, իմ հորդորն ու խնդրանքն է ձեզ, Հովանես Հարությունյան, անուն ազգանունը հիշեք, իր աղոթքի մեկ վարկյան գոնե ունենակ աղոթքի տրամադրեք, բժիշկները իրենց գործը արել են, լավագույն կերպով արել են, մնում է նաև այս պարագային մեր գործը անելը, մեր բոլորի սրտի աղոթքը, մտքի աղոթքը, որ Հովանեսը այսօր կոմայի մեջ են, երկար մի քանի օրը փառք Աստծո, երեք առաջօր արթնացել է, բայց դարձյալ շարունակվում է կայուն ծանր վիճակում գտնվել է, այնպես որ բոլորիդ հորդորում ու խնդրում եմ, որ աղոթքի մեջ գնվեք մեր տղայի համար, Հովանես